օդկար շնչելու, օդմնա շնչել, աշխատեք սիրով։ Ճանապարհային քարտը Բայց չգիտեք, որ հիմա մեր աշխատանքը աշխատանքի իրականացում։ ինձ համար շատ կարևոր է թափանցիկությունը ապահովել, մեր հայրենակիցների հետ խոսել, ու այն մարդկանց, ովքեր մեզ տվել են աջակցություն, ձեր գոլեգաները չեն թողում խոսել։ Պարոն Կարապետյան, ամեն դեպքում Չէ, ով որ ցանկություն ունենա, մենք պատրաստ ենք հանդիպել, այսինքն չենք ուզում փակ դռների հետևում որևէ որոշում կայացնենք, կհանդիպենք, կքննարկենք այսօր շատ թեժ, հետաքրքիր եւ կարելի ասել ինտենսիվ հանդիպում ենք ունեցել, փակ հանդիպում այն մարդկանց հետ, ովքեր մեզ վստահություն են տվել եւ հետագայում հնարավորություն կունենանք եւս այդպիսի հանդիպում ունենանք, ով ցանկություն ունի, ով մեզ վստահություն է տվել, ազատ է, կարող է գալ, քննարկենք իրար։ Հիմա որ ասել եք, որ ներողություն հանդիպան ընթացքում պետք է քննարկվի մանդատները վերցնել չվերցնելու հարցը, դա ինչպիսին էր նաեւ ձեր հանդիպան եկած քաղաքացիների մեծամասնություն ինչ տրամադրվածություն ուներ։ Տեսեք, հանդիպումը փակ ֆորմատով էր, բայց հիմնականում մարդկանց երկու բևեռային կարծիք կար։ Մի մասը մարդկանց կարծում էր, որ պետք է օրենսդիրով քայլեր անել, բոլորի նպատակը մեկն էր՝ իշխանության փոփոխություն։ Բոլորի նպատակը նա էր, որ ընտրակեղծիքներով իշխանություն պահել ցանկացող իշխանությանը պետք է հնարավորություն չտանք վերարտադրվի։ Բայց գործիքակազմերի տարբերության մասին էինք խոսում։ Ընդհանուր տրամաբանություններ գտանք, բայց պետք է աշխատենք եւս, որ մեր հայրենակիցների վստահությունը կարողանանք արդարացնենք։ Մի բան եմ ուզում ասել, մենք նոր ենք քաղաքականության մեջ եւ ցանկանում ենք մեր բոլոր այն մարդկանց, ովքեր վստահություն են մեզ տվել, իրենց համար, իրենց բավարարող, մեծի մասամբ չեմ կարող ասել 100%-ի բավարարող լուծում գտնել, որ նաեւ կբերի մեր երկրում մեծ փոփոխության Պարոն Կարապետյան, մի վարք մենք էլի հարց տանք, հարցազրույցը չվերացենք։ Պարոն Կարապետյան, ի վերջո հանդիպումները միայն քաղաքացիների հետ են, ինչ փոխանցեք մեզ քաղաքական ուժերի հետ հանդիպումներ, ինչ քննարկումներ են եղել այս ընթացքում եւ Սամվել Կարապետյանի կոնսոլիդացիայի կոչից հետո ինչ կոնկրետ պայմանավորվածություններ ունեք, որ այս պահին կներկայացնեք։ Տեղի ունենալու հանդիպում արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի հետ, իրենց հետ ընդհանուր քննարկումների մեջ ենք, մտածում ենք այն ռազմավարությունը, որ հետագայում պետք է ունենանք։ Արտախորհրդարանական ուժերի չէի ուզենա ասել, ով որ վերջնական համաձայնության կգանք, հիմնական հարցը փոշիացման դեմ պայքարն է։ Ապագայում փոշիացումը բերել է այսօր այն խնդրի, որ իշխանությունը ունենալով 50% մինուս ձայն, այսինքն 49% մեծամասնության ձայն չունենալով, իշխանությունը փորձում է հնարավորություն գտնել վերարտադրվել։ Օրենսդրական մեխանիզմներով անվտանգային այդ աղետները, որոնք մատնանշել եք, կկարողանաք հաղթահարել ըստ ձեզ։ Հանրաքվե առանց այսօր հանրաքվե իշխանությունը չի կարողանա անել։ Այսօր արդեն չի կարողանա, բայց եթե Սահմանադրական դատարանը գտնվի դատական Հայաստանում օրենքի, իրավունքի, գերակայության, տրամաբանության մեջ, մենք հնարավորություն ենք ունենալու նաև 3/5 սահմանափակումը կիրառել իշխանության դեմ եւ այդ պարագայում շատ են սահմանափակված լինելու իշխանության հնարավորությունները։ Քաղաքական առաջնորդներին իզոլացնեն։ Իզոլացնում են տասնյակ ցուցակի գրեթե բոլոր անդամներին փորձում են իզոլացնել։ Դա պայքար է։ Պարոն Կարապետյան, կներեք կա այսպիսի մեկնաբանություն, որ արդեն ունեք մանդատները որոշումը եւ հիմա դա փորձում եք նետել քաղաքացիների գրպան, ասել քաղաքացիներն են դա ուզում, կա նման բան, թե չէ դուք ունեք նման բան։ Տեսեք, առաջի օրը ընտրությունների հաջորդող օրերը գրեթե թիմի մեծամասնությունը ցանկություն ուներ չվերցնել մանդատները։ Հետագայում մենք մի քանի ճանապարհներ են, քննարկումներ ենք ունենում, որ վստահ ասեմ ունենք արդեն նախանշած վերջնական ճանապարհ, չեմ կարող ասել, որ ունենք։ Ժամանակի ընթացքում կարծում եմ Սահմանադրական դատարանի որոշման արդյունքում, հետագա քայլերի պլանավորման որոշման արդյունքում մենք հանդես կգանք հայտարարությամբ, դա լինելու է մարդկանց աչքի առաջ թափանցիկ
այդտեղ պայելու բան չկա։ Ունեք համանդրական դատարանից հաշվի առնելով, որ դիմադիրները Տեսեք, ոչ դրական վերաբերմունք են արտահայտել կառույցի գործունեության վերաբերյալ։ դա կա, բայց մենք չենք կարող մերժել պետական բոլոր ինստիտուտները, չենք կարող մերժել պետական ինստիտուտները, պետք է մենք հարգենք մեր պետական այն ինստիտուտը, որը կարող է, եթե կամք դրսևորի, օրինականության շրջանակներում ապահովի ձայնագողության բացակայությունը, այսինքն ապահովի այն քայլը, որ ԲՀԿ-ի 50,000 մարդու ձայն չգողանան։ Այսօր հույս է տալիս այն, կներեք ինչ, իսկ 58,000 մարդու համար չպայքարենք մենք։ 58,000 ձեր հայրենակիցներ, պատկերացնեք այստեղ հավաքված լինեն, պատկերացրեք այստեղ հավաքված լինեն 58,000 մարդ, այո, 58,000 մարդ, եւ իրենց ձայները ձեր ֆինանսավորող կուսակցության ղեկավարը գողացել է։ Հպարտանները արդեն տարածում են որոշ լուրեր, որ Սամվել Կարապետյանը քաղաքական գաստրոլյոր է եւ ինչ որ X ժամանակ հետո լքելու է ձեզ, գնալու է ուրիշ երկիր, նման պլաններ կան թե չէ։ Չեմանարի ձայնագրությունը Սամվել Կարապետյանը երկար պլաններ ունի Հայաստանում եւ Սամվել Կարապետյանը մասնակցելու է Հայաստանի մենք ամեն ինչ անելու ենք, որ փոփոխություն լինի ու վերակառուցման գնա մեր երկիրը։ Այս խաբեությունները, որ հիմա այս մարդիկ անում են, մի ինչ որ ժամանակ կարող են մարդկանց աչքերն էլի թոզ փչել, բայց ամեն հաջորդ տարին իրենց վստահության տոկոսը անկում է ապրում, անխուսափելի է փոփոխությունը։ Իհարկե, մենք մարտահրավերների առաջ հանդես եկանք, ունեցանք մարտահրավերներ, հիմնական մարտահրավերները նրանք են, որ այս մարդիկ ինչքան երկար մնան իշխանության, այդքան շատ պրոբլեմներ ունենք։ Դուք տեսաք, որ առաջի երկրի օտարերկրյա երկրի ներկայացուցիչը, որ եկել է Հայաստան ընտրություններից հետո, չի եղել Եվրոպական միության ներկայացուցիչը, չի եղել այլ Ամերիկայի Միացյալ Նահանգների, չի եղել մեր արևան երկրների ներկայացուցիչը, եղել է Ադրբեջանի նախագահի օգնականը, ով եկել է Հայաստան եւ եղել է այն քաղաքում, որտեղ ոչ աշխատանքային օր եղել է Հայաստանի վարչապետը։ Սա նշանակում է, որ ինչքան երկար այս իշխանությունը մնա կառավարի Հայաստանում, այնքան շատ են վտանգները, այն վտանգները, որի մասին մենք հարյուրավոր անգամ բարձրաձայնել ենք եւ որի մասին վերջապես 2 օր առաջ նաեւ ձեր գոլեգաներից չեմ հիշում, ում հարցին պատասխանելով ընդունեց այսօրվա քաղաքացիական պայմանագրի ղեկավարը, որ այո, Ադրբեջանում կա այդպիսի խոսույթ, նա քննադատեց այդ խոսույթը, բայց ամբողջ նախընտրական շրջանում հիշում եք ինչքան էին ասում չկա այդպիսի բան։ Ընտրությունից հետո ասեցինք որ կա անդիմադիրները դրոշներ են դրել ազգային ժողովում։ Ինչ դրոշներ։ Արցախի դրոշները դրել են խորհրդարանում, սադրում են իրենք էլ ներողություն Սամվել Կարապետյանի առաջարկից հետո հանդիպում եղել է Գագիկ Ծառուկյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, թե չէ Կանոն Կարապետյանի հետ հանդիպումը եղել է, թե չէ։ Դա մեկ, երկրորդն ընդհանուր ընդդիմությունը 500,000-ից ավել թվեր է ստացել։ Ինչու իրենց չեք հորդորում դուրս գան եւ արտարությունը վերականգնեն այդ ճանապարհով, թե սպասում եք սահմանադրական դատարանի։ Տեսեք, ընթացակարգերով ամեն դեպքում մենք կգնանք, ընթացակարգերով կհետևենք ընթացակարգերին, բայց նաև մենք պետք է մի բան հասկանանք, որ ժողովուրդը պետք է իր խոսքը ասի 1 օր եւ դա լինելու է որոշիչ օր։ Մենք չենք ուզում դա արդեն մենք ասենք այսօր կարծում եմ ներողություն, ինչքան շուտ է ժողովրդին հանեք փողոց ձեր պնդմամբ նաև Նարեկ ջան ձեր աշխատանքը, ձեր քրտնաջան աշխատանքը կբերի դրան։ Ես այսօր տեսնում եմ, թե Factor TV-ն ինչ մեծ մղումով է պաշտպանում գողացված ձայների, ընտրակեղծիքների դեմ ինչ պայքար է տանում Factor TV-ն։ Ձեր աշխատանքը կօգնի մեզ։ Պետք է դուք շարունակեք ընտրակեղծիքների դեմ պայքարը, 50,000 մեր հայրենակիցների ձայները գողանալու դեմ ձեր պայքարը, որ այդ օրը շուտ է։ Նարեկ ջան հարցազրույցի վերացել։ Սամվել Կարապետյանը անդիմադիր ուժերին կոնսոլիդացիայի հրավերը ուղարկում, անդիմադիր ուժերը մի մասը ողջունեցին, սակայն ասում են, որ հրավեր չկա եւ սպասում են այսպես ասած ճանապարհային քարտեզի։ Արդյոք կա ճանապարհային քարտեզ, որը ներկայացնելու եք եւ որով կարող եք անդիմադիր ուժերին հրավել։ Այո։ Հիմնական երկու խնդիր կա։ Առաջինը փոշիացումներն են։ Ձայների փոշիացումը բերեց նրան, որ փոքրամասնության մեր
հասարակության փոքրամասնության կողմից ընտրված, անգամ այսքան ընտրակեղծիքներից հետո ընտրված իշխանությունը փորձում է մնալ իշխանության։ Մենք պետք է փոշիացման դեմ ընդդիմադիր ուժերի հետ դա ենք ուզում խոսենք։ Երբ մենք զգուշացնում ենք, ասում ենք, իհարկե պետք է երկկողմանի ընդունենք նաև մեր քայլերի եւ մեր մյուս գոլեգաների քայլերի անհամապատասխանության հետ կապված հարցերը, բայց պետք է իրար հետ հասկանանք, որ քայլերն են մեզ օգնել այս իշխանությանը ավելի ուշ հրաժեշտ տալու։ Մենք վստահ ենք, որ իշխանությանը հրաժեշտ ենք տալու։ Ուշ թե շուտ, դա մեր քայլերից է կախված։ Հիմնական հարցը այն ուժերը, որ վստահ չեն, որ ազգային ժողով կանցնեն, պետք է ամենայն հարգանքով բոլորի հանդեպ հնարավոր է իրեն քաղաքականության մեջ ավելի երկար են, ավելի փորձառու են, շատ հնարավոր է, բայց չեն անցնում։ Ժողովուրդը փոփոխություն է ուզում։ Դրա համար ցանկալի է, որ հետագայում էլ չմասնակցեն, եթե իրենք ուզում են այս իշխանության փոփոխություն։ Վիճարկում է կառավարությունների արդյունքները Սահմանադրական դատարանում, բայց քաղաքացիական պայմանագիրը այսպես արդեն պաշտոններն է բաժանում, ազգային ժողովի նախագահ է ուզում ընտրել, նախագահի հարցն է քննարկում։ Առաջինը ով ազգային ժողովի նախագահի տեխնացուին շնորհավորեց։ Չեմ հիշում։ Հարցը ուրիշ բանի մասին է։ Դուք կզբաղեցնեք Արդյոք սա չի նշանակում, որ ամեն ինչ ըստ էության ՍԴ-ում որոշված է, սուդյան առած է, ինչպես ասում եք։ Ամեն դեպքում մենք պետքա որպես երկրի ինստիտուտ հարգենք եւ կգնանք այս ճանապարհով։ Հույս է տալիս, որ ԿՊԱ-ական երկու գործիչ դուրս է եկել կազմից, նաեւ մտավախություն է առաջացնում, որ նախկին տեխնացուներից մեկը շարունակում է մնալ ՍԴ-ի կազմում։ Բայց ամեն դեպքում կգնանք process-ի ավարտը, ըստ դրա բան կանենք։ Մի բան, որ հաստատ է, իշխանությունը այլևս Ալիևի պատվերով չի կարողանա հանրաքվե անել։ Դրա պատճառով նա դիմելու է բոլոր մեթոդներին մեր թիմում եղած անդամների վրա բռնաճնշումները, ցուցակում եղած հարյուրավոր մարդկանց դեմ բռնաճնշումների փորձը նրա նպատակ ունեն, որ կարողանան ինչ-որ ձև ազդել, բայց չեն կարողանա։ Իսկ դուք ո՞նց եք ճնշումներից պաշտպանելու ձեր թիմակիցներին, որովհետև ամեն օր լուրեր ենք ստանում, թե ձեր շտաբի պետի կնոջը օրինակ, որը Աղավնաձորի դպրոցում 34 տարվա ոնց է ամուսինը ինչա ձեր շտաբի եղել, ազատել են, ասում են դիմագրի ազատվի աշխատանքից։ Դուք ո՞նց եք ձեր թիմակիցներին այսպես պաշտպանելու նման ճնշումներ։ Ամեն դեպքում մենք կանգնում ենք մեր ընկերների կողքին, ում ընտանիքի անդամներին աշխատանքից հանել են։ Լուծումներ ենք առաջարկում, մենք լինում ենք իրենց կողքին, նաև ամբողջ process-ի ընթացքում, դատական process-ի ընթացքում մենք հետևում ենք եւ բոլորի հետ ենք։ Չի վախեցնի դա։ Ձեր թիմակիցներին քիչ-քիչ այսպես վախեցնելով, մեկին գործից հանելով, մյուսին այլ կերպ ճնշելով, մեկին քրեական գործերով 340,000 մարդուն ինչ որ ձև կաշկանդեց, 340,000 մարդու։ Երբ ընտրություններից 2 օր առաջ հարյուրավոր մարդիկ մեր բոլոր գրեթե շրջանային ներկայացուցիչներին տարան 3 օրով 72 ժամ հետո թողեցին։ Որ պետք լինի այդքանը դուրս կգան փողոց։ Դա մեր հայրենակիցների որոշումն է, կարծում եմ, որ կարևոր օրը, կարևոր պահին Երևանյան փողոցի խոսքը Փողոցի համատեքստում, պարոն Կարապետյան։ Դրանք չէին առաջարկում, կողմային բոյկոտեք մանդատները պայմանենք, թե մանդատները վերցնեք եւ արդյոք եթե Սահմանադրական դատարանը ձեր փողոքի մի մասը բավարարի, օրինակ վերականգնացի բավարարի Վերջնական որոշում ես մեկ անգամ եւս ունեմ ասել, վերջնական որոշում դեռ չունենք այդ ուղղությամբ։ Պետք է նայենք, թե